My mama always says if I feel a little stressed, I should take a little smoke break. That wouldn't make a sense. What a difference would it make in my heart? Just fall and break it. I took a deep breath, my last cigarette. Your veins smooth, grows my skin. Flax in the top and a smoothly. Fed the love, let it drew me. I'll move you as you groom me. Every day and every night. From good moms to the less fired. Քեզ ու տիպես ես շնչում, ծխի նման արտար շնչում. Սիգարետը ինձ խապում է, հարցերիս մեջ խճճում է. Ծոխը խանգարում է, ես ինչ մարախուղ է քեզնից հեռացնում է. My mama always says if I feel a little stressed, I should take a little small break. That wouldn't make a sense. What a difference would it make in my heart is falling breaking. Ey, դու որ վարվելով խմում ես սուրճդ, որ անտարբեր նայում ես շուրջդ, ասելիք չկա, դու դատարկ կոռում ես, իմ խոսքից հետո ժամերով դու լռում ես, թող ինձ ազատ, ծխի պես շքվում եմ ես, ասա տես ոնց եմ գնում ես. Տես ոնց եմ գնում ես, տես ոնց եմ գնում. Մեկը չկա հա, մեկը չկա բատ, մի իշացնի կեզ են մերինը. Ոնց էի ասում անընդհատ կրկնում, ուզում եմ ես դու լինես իմ կինը. Ու էլ երվից նայում ես դու, էլ չեմ ուզում իմը լինես դու. Մտածում ես եք ես ու լռում ես դու. Քեզ ու տիպես ես շնչում, ծխի նման արտար շնչում. Սիգարետը ինձ խապում է, հարցերիս մեջ խճճում է. Ծոխը խանգարում է, ես ինչ մարախուղ է քեզնից հեռացնում է. My mama always says if I feel a little stressed, I should take a little small break. That wouldn't make a sense. What a difference would it make in my heart is falling breaking. My mama always says if I feel a little stressed, I should take a little small break. Բարի գալուստ առաջին ստուդիա, Բրունետ։ Ողջույն։ Տրամադրությունը։ Հրաշալի։ Բրունետ, կամի Ֆրանսի տարբերակը դուրս եկավ, սրտիդ կպավ, Շատ ասած, հա? Շատ, հա։ Ես չէի սպասում, որ Smoke Break-ից կարելի էր այսքան տարբերվող օրիգինալից ու հետաքրքիր տարբերակ ստանալ։ Շնորհակալ ենք։ Ես եմ շնորհակալ Կամի Ֆրանսին։ Չկար պահեր, որ այստեղ սենց միանք ծայրից ծայր ամբողջ մոտեցում արտանում միտքը անգամ հա։ Չէ, ես գիտեմ, որ այդպես է ուղղակի։ Ասեցի եւս մեկ անգամ հարցնեմ։ Հարց մի անգամից Արտուրին, ինչ սկզբունքով ընտրեցիք երգը։ Դե մեր ամենասիրած երգերից էր Բրունետի երգացանկից Մանուանդ Ռոբի, ով երգը երբ որ ինչ-որ երգ իրեն դուր է գալիս, մի անգամից 2 ժամ հետո նոր ինչ-որ վերսիա հայտնվում այդ երգի, այնպես որ երբ որ հարցը կար արդեն որ վերջ Բրունետը մասնակցելու է պրոյեկտին, մոտավորապես 2 ժամ հետո ինքը արդեն նայ ինչ եմ մտածել, նայ էստեսի սենց անենք ու տենց սիրուն ավելի ուրիշ վիճակների մեջ ստացանք։ Արդ առաջին ստուդիայի շրջանակներում շատ հայտնիների հետ շփվեցիր, աշխատեցիր։ Բրունետի հետ ոնց էր հանգիստ էր։ Մենք գործընթացը։ Բրունետի հետ առաջին ստուդիայից զատել շատ ենք աշխատել ու աշխատում։ Մի քանի պրոյեկտ կա, որ պետքա դեռ ներկայացնենք ու պրեմիերայել ունենք այսօր դրա մասին խոսանք վստահ եմ, բայց տաղանդավոր մարդկանց հետ միշտ էլ հեշտ է ու ամենակարևորը հաճելի է աշխատել։ Շատ երգիչներ տարիներով փորձում են հայտնի դառնալ, շատ կարճ ժամանակահատվածում բավականին պոպուլար դարձար, ես էլ տենց YouTube-ով ինչքան որ նայում, հա, միլիոնավոր դիտումներ եւ այլ գաղտնիքը, այսպես ասենք, հայտնի լինելու։ Գաղտնիքը եթե գիտեք ինձ էլ ասեք, որտեվ ես չգիտեմ հաստատ։ Բայց մտածում եմ գաղտնիքը կարող է լինել նրանում, որ ես երգերս ուրիշ էմոցիաներով եմ գրում։ Ու կարծում եմ, որ մարդիկ երգերս լսելուց իրենց պատմությունն են գտնում դրա մեջ։
Հետո նա ես հայտնի ասեցի, հայտնին մի բան է, չէ, սիրված լինել ուրիշ բան է։ Կան հայտնի մարդիկ, որոնք տենց սիրված չեն։ Բայց դու սիրվեցիր։ Իսկ ինձ թվում է իմ կարծիքը ասեմ, գաղտնիքի ինձ թվում է խարիզման է, որը դու սենց մի անգամ վերցնում ես, ու հմայք է ինձ թվում է, բեմում գտնվող մարդ համապայման պետք է հմայիչ լինի։ Լավ, պարզ հարց, ինչու բրունետ հենց։ Իրականում ես հարցի հետաքրքիր պատասխանը չունեմ ես։ Հետաքրքիր, լավ է։ Բայց դրամաբանական ունեմ։ Ահա։ Թե քանի որ մանկուց մազերս մուք են եղել շատ, ծնողներս ու ընկերներս տենց հաճախ սկսեցին ինձ բրունետ ասել։ Ու հետո երբ Instagram-յան էջս բացում էի, ընդհանրապես մտադրություն չունեի cover-ներ տեղադրելու, որոշեցի անունս բրունետ դնել, որ մենակ ծանոթ մարդիկ իմանան, որ ես եմ։ Հետո արդեն ավելի ուշ երբ երգերս դուրս հանեցի ու ինձ արդեն սկսեցին ճանաչել բրունետ անվամբ, ես էլ մտադրություն չկար էլի փոխելու, իմաստ չկար։ Կարիք էլ չկար, շատ առանձնացող անուն է։ Գիտես ինչ եմ նկատել, եթե լի սխալվում եմ ուղի ինձ, շատ բեմում այդ սենց ազատ լինելը, սենց շատ ակտիվ ու միանգամից գրավում ես ուշադրությունը, քիչ առաջ ասեցի, այսքան առաջ հայացքից ասում ես ինչ անկաշկանդ անձնավորություն է, բայց կյանքում, հա, այսինքն շփվելուց շատ ամանչկոտ անգամ, շատ զուսպ փակված, ուզում ասեմ մեկ-մեկ հակասում է բեմի կեցվածքը, դա միայն քեզ չի վերաբերում, եւ կյանքում, այս քեզ թվում է սա է, բայց չէ, կյանքում, ուզում ասեմ դու կյանքում տարբեր ես, չէ՞, ուզում Հա։ Բեմը փոխվում է միանգամից։ Ու ես կարա բացատրեմ ինչի է այդտենց։ Ուղղակի տենց է ու ես չեմ հասկանում ոնց կարամ նենց անեմ, որ Սա արդեն այստեղի նստած բրունետն է, էլի։ Հավետ շատ զիլ է։ Այս բանը ուզում եմ հայտարարել, որ առաջին ստուդիայի տաղավարում առաջին անգամ երգի պրեմիերա է լինելու։ Մեզ համար էլ շատ հաճելի է, շատ որ պրեմիերայի այս տարբերակն է ընտրել բրունետ։ Ես իմիշտ նոտաներ եք ինձ տիպում երկեմ, ես է նկարի եք։ Բայց ահա որ դուրս գալիս է, որ այս հաղորդանոց պրեմիերա ենք անում, դա վլեչեր եղես ասես բան։ Դիմակն ինչի մասին է։ Խնդրում եմ մի քիչ բացես փակագծերը եւ հայտարարենք երգի պրեմիերա, խնդրեմ։ Ես չեմ ուզենա պատմել, թե երգն ինչի մասին է, քանի որ սիրում եմ, երբ մարդիկ լսելիս հորինում են իրենց պատմությունը, բայց կուզենամ մի քիչ խոսել երգի ստեղծման մասին։ Այս երգն ինձ համար շատ կարևոր է, որովհետև երգում կա երկու հատված, որի առաջին հատվածում ես օգտագործել եմ Սայաթնովայի «Այսօր իմ յարին տեսա» բանաստեղծությունից տողեր, որի վրա գրել եմ իմ հայկական մոտիվներով երաժշտությունը։ Իսկ երկրորդ հատվածում վերցրել եմ Կոմիտասի Յարջանարի Դումի առնի երգից հատված, որի երաժշտությունը մի քիչ փոխել եմ։ Ու այս ամեն ինչով ես ուզում եմ նոր սերնդին լսելի դարձնել մեր հին հայկականը։ Հուսամ կհավանեք։ Առաջին ստուդիայի տաղավարում երգի պրեմիերա։ Դիմակ, բրունետ ու Կամի Ֆրենց։ Արևը չեմ լսում ոչ տավը ոչ անձրևը չկան այսօրվանից իմ երազները դիմակ դա ես ու շղթաներս դու ասում էր ես եմ խորհուրդները հայացքով խառնում էր իմ մտքերը սառնային միշտ խոթան պատերը դիմակ դա ես ու շղթաներս յարեք քունազուղ ամզով Ջանս բելով բանդի սարի Խատուխալով կաղցեր լիզվով Շատ ինձպես ես բանդիս Դիմակ դա ես ու շղթան
30 քիչ էլ մնացած է սերս, բայց ես թողած ու քեզ ընտելացրած փուճուր սևացած սրտին ասա տերես։ Երևի մոռացել, երևի դու շտապել ես, երևի շտապեցիր, բայց հիմա ուշացել ես։ Քեզ իմ սրտում հավերժ դու տաճել ես, երևի Յարո ջան, ինձ ու քեզ դու վառել ես։ 4 տարեկանից ես Այո, երգում։ 4 տարեկանից երգում եմ։ Բեմում Ոնց եմ։ մի հատ պատմել, տան ինչ վիճակ էր, որ աթոռին կանգնում երբ հյուրեր են գալի, ոնց է պարտ։ իրականում։ Այդ միշտ ես հիշում իմ փոքր ժամանակ կամ ոտանալ կամ երգել պարտադիր։ Եկել է կամ երգում են։ Երգում են։ Հա, ես մանկուց արևիկում եմ երգել։ Շատ համերգների ու շրջագայությունների եմ եղել։ Որ տարիքից մի րոպե։ 4 տարեկանից։ 4 տարեկանից արդեն շրջագայում է։ Դե շրջագայությունները 4 տարեկանից չէ, բայց 4 տարեկանից արդեն սկսել եմ գնալ երգի, պարապել։ Իսկ ծնողները ոնց էին։ Լավ էին։ Կողմ էին ու նկատունում։ Դե հա, իհարկե։ Չեն ասում, բալես էլ փոքր էին մի րոպե։ Շուտ։ Չէ, դե ծնողդ երբ որ զգում է, որ ինչ որ տաղանդ կա, ինքը ավելի փորձում է դրան։ Այն այդ ճիշտ բան ասեց։ Սովետական միությունում մի քիչ այլ կերպ էր, ծնողներն էին շատ հաճախ որոշում, թե երեխան ինչ պետք է ընտրի։ Քարտենս բան էլի։ Հիմա ինձ թվում է մի քիչ դա փոխվել։ Այո, պետք է նայել երեխան ինչ տաղանդ ունի ու սատարել օգնել եւ այլն։ Ինձ թվում է բրյունետը սերնդափոխություն է անում հայկական շոու բիզնեսում։ Լուրջ կարիերա է սկսել։ Դու ինքդ ինչ կասես, ես երբեմն հարցնում եմ դրա մասին, այսօրվա երկարվեստի, ասենք ասենք Հայաստանում։ Ոնց կգնահատես։ Ես իրականում հիմա շատ ուրախ եմ, որովհետև այդ հարցում մենակ չեմ ու շատ տաղանդավոր արտիստներ կան ու մենք միմյանց մոտիվացնելով ու օգնելով ենք այդ սերնդափոխությունն անում։ Ես կարծում եմ, որ ամեն ինչ դեպի լավին է գնում։ Բահաստատ։ Քո բոլոր երգերը ասենք ժամերի ընթացքում, անգամ որ ասենք տարածում են ու ընդունվում են միանգամից։ Գուշակում ես, որ ահա այս երգը կդառնա հիթ։ Այ ոնց է։ Ես իրականում չեմ գուշակում ու ինքս ինձ չեմ կարողանում թելադրել ինչ գրել։ Այսինքն գրում եմ, երբ մուսաս գալիս է։ Որտեվ զարմանալի է, որ ամեն մի քո երգը միանգամից sense կպնում է ու մարդիկ ընդունում են։ Հիշում եք, որ ասում եք գաղտնիքը իմանանք, ասեք։ Հա, գաղտնիքը։ Ես իմանամ կզանգ։ Իմ կարծիքով բրյունետի դեպքում դա ուղղակի ճիշտ արդեն հարց։ իր ֆակտորն է աշխատում, այսինքն բացի այն երգերի լավ լինել չլինելը ինքը շատ ավելի լավ մատուցում է, այո։ Քո ասած համայնքը ունի, որը որ 50% գործն է արդեն ու իմ կարծիքով բրյունետը եթե լավ երգանի ինքը կարա հանգիստ ասի, որ այս երգը հաջողություն կունենա։ Լավ, հիմա լսելու ենք Կոլոյան Ռոբերտի Արևին մոտ երգը։ Անկեղծ ասեմ, մեզ համար այս ընտրությունը շատ հետաքրքիր էր, շատ առաջինն է մեր հյուրերից, որ Կամի Ֆրենցի գործերից ես ընտրել։ Չես առաջի անգամ, չէ՞, ճիշտ չեմ ասում։ Այո։ Ոնց եղավ, մի հատ ասել է։ Ես Կոլոյան Ռոբերտի Արևին մոտ երգը ընտրել եմ, որովհետև շատ եմ սիրում ու Ռոբն էլ է այն արտիստներից, ով հիմա հայկական շոու բիզնեսում ստենդափոխություն է անում։ Ես կարծում եմ, որ Արևին մոտ երգը ավելի շատ ուշադրության պետք է արժանանա ու երգին տվել եմ նոր շունչ ու ուզում եմ նենց անել, որ մարդիկ եւս մեկ անգամ անդրադառնան այս երգին։ Ուսամ Ռոբը կհավանի շատ։ Իսկ քեզ ոնց է թվում։ Կհավանի։ Իմ կարծիքով Ռոբն էլ նույնպես գնահատում է բրյունետի ստեղծագործական գործունեությունը ու ինձ թվում է շատ դուր կգա Ռոբին, որովհետև կատեգորիկ ուրիշ բան ենք ստացել, ինչ որ ունենք օրիգինալում, հիմնականում այստեղ չունենք ու բրյունետի ասած նոր շունչ ենք տալիս երգին։ Այստեղ մի քիչ տեմպի իջել եմ։ Ես գնում եմ արևն սպասում վար Արևի մոտ կգտնեմ ես իմ ուժը ու հիմա մոտ Դա լավն է, դրանք չեն կապում։
Բայց ես ոնց որ տխուր եմ երկել։ Ոնց տխուր երկա, բայց ու հիմա մոթա մեր սրտերում Նա գիտարի այդ բանը բռնում է վոկալները ու հիմա մոթա մեր սրտերում բայց ես գնում եմ արևն սպասում վար ու հիմա զգում եմ անուշ եմ ուլուր արևի մոտ կգտնեմ ես իմ ուժը ու հիմա մոթա մեր սրտերում բայց ես գնում եմ արևն սպասում վար ու հիմա զգում եմ անուշ եմ ուլուր արևի մոտ կգտնեմ ես իմ ուժը Otës էլ չի հերիքում Ես գալիս եմ հերում Ավելի մոտ կեզ արևի մոտ Ես չկասաման մեզ դեր արևը Դեր արևի մոտ չէ արևի մոտ Դեր otës էլ չի հերիքում Ես գալիս եմ հերում Ավելի մոտ կեզ արևի մոտ Կասաման մեզ դեր արևը Դեր արևի մոտ չէ արևի մոտ դեր Երբ ես կասեմ տարօրինակ մի բան Դու կլինես միակ ով կհասկանա ինձ Ենքան շատ կտա ինձ քեզ մոտ մի օթևան Էլ արևի մոտ քեզ չեմ սպասի այդքան Էլ կապ չունի արևի մոտ Դեր մոտ չէ ես է հեռու թե դու Մեկա մեր կետը կլիներ են տեղը Մեկա մեր մոտ սիրտը կվարեր այդ տեղը Մեր սարը ձեռքերը տաքացներ այդ տեղը Միթել չկանք, միթել չկամ, էլ չկամ Չսպասեմ այդ վար արևի մոտ չկամ Մեկա անուժ եմ ուլուր Մեկա իմ ուժը չեմ գտնում Չկասաման մեզ դեր արևը Դեր արևի մոտ Դեր արդեն գիշեր արևի մոտ չեմ Համարյա միշտ անգլերենն ու հայերենը համատեղ են երկերում մտ։ Որ լեզով ես ավելի հեշտ ստեղծագործում ու գրում։ Ես սկզբում բացառապես անգլերեն էի ստեղծագործում։ Գուցե որովհետև տենց ավելի հեշտ էր ու կարծում էի, որ իմ ոճին այդքան էլ չէր համապատասխանում գրական հայերենը, իսկ սահմանը պահել այդ գրականի ու խոսակցականի ինձ դժվար էր թվում, այդքան էլ հեշտ չէր թվում, բայց կարծում եմ ի վերջո մենք գտանք ոսկե միջինը։ Ահա, դա հասկացա։ Իսկ ինչ ես կարծում, հնարավոր է միայն հայերեն երգերով միջազգային շուկա դուրս գալ։ Ոնց ես կարծում։ Կարծում եմ այո, որովհետև ըստ իս երաժշտությունը լեզու չունի, իսկ արտիստը կարող է խոսել երաժշտության լեզվով ու այնպես անի, որ երգը հասնի մարդուն։ Այո, օրինակ իսպաներեն երբ որ երգեր ես լսում, հա։ Ոնց ասած իմ անունը ոնց է։ Ռոզալիան։ Չէ։ Լավ մի խոսքով, երբ որ օրինակ երգ ես լսում, օրինակ իսպաներենով ինչ որ բալադա է շատ սիրուն ու շատ լիքը մելիզմատիկա է իրանց այդ գեղեցիկ լադերի մեջ, իսպաներեն չես հասկանում, բայց կատարողը այնքան է էմոցիաները
արտահայտում իր խոսքի միջոցով նույնիսկ շատ դեպքերում ռեչիտատիվ է այդ ամեն ինչը, որ ազդում է սա Ես էլ եմ միշտ ասել, որ նույն փոքր ժամանակ որ լսում ենք, չգիտեմ, իտալական երգեր, իսպանական, լեզուն ընդհանրապես չենք հասկանում։ Բայց երգը կամ հասնում էր, կամ չէ։ Եթե կլանում էր, մենք բնականաբար ոչ մի բառ չհասկանալով երկու ֆակտոր աշխատում կամ շատ պետքա պրիմիտիվ ինչ-որ թեմա լինի երաժշտական, որը միանգամից նստում է մարդու մեջ, երկրորդն է արդեն իմ ասած այդ էմոցիոնալ ֆակտորը, որը երգիչը արդեն կատարողական արվեստի իր միջոցով պետքա փոխանցի։ Էմոցիաների պակաս բրոնետի դեպքում չունենք։ Այո։ Ինչ ես լսել։ Ինչ եմ լսել։ Հիմնականում լսում եմ hip-hop, funk, R&B, old school-ից մինչև new school։ Բա Այդ old school-ը ես հա ի վրա վերցրեցի անկախանից դրա համար համ հաճելի էր համ չէ հետաքրքիր է երգի հետ մեծ մասը բանաստեղծական տողեր են սենց մի քիչ տրիվիալ հարց տամ մտքիդ գալիս է սկզբից խոսքերի հետ երաժշտությունը թե հակառակը ոչ մի հստակ հերթականություն չկա տարբեր են լինում են դեպքեր երբ ծնվում է մեղեդին հետո դրան զուգահեռ բառերն եմ գրում լինում են դեպքեր երբ ինչ որ տողեր են գալիս մտքիս ու այդ կարա լինի ամենաանհարմար պահին ու անհարմար տեղում այդ ժամանակ արագ պետք է հեռախոսս վերցնեմ գրեմ որ հետո օգտագործեմ այդքան հստակ հերթականություն չկա այս տարի Լիվերպուլում Եվրատեսիլ միջազգային երգի մրցույթում ներկայացնելու ես Հայաստանը քո առաջին չէ sense միջազգային մեծ բեմը ասենք այսպես չէ ոնց ես հասնում ամեն օր այս ելույթների ամեն օր է չէ կարծեմ աշխատանքայինը գրաֆիկը դուզում ասեմ լավ հագեցած է հասնում ես հասնում եմ ելույթներն ինձ լավ էներգիա են տալիս եւ կարծում եմ որ այդ ելույթներն էլ հենց իմ պատրաստվելու մի մասն են կազմում եւ չնայած դրան Պրոդյուսերս Նարեկ Մանուկյանն ու առաջին ալիքի անձնակազմը ամեն ինչ անում է, որ աշխատանքային ընթացքն ավելի հեշտ անցնի ու քանի որ ես մանկուց սովորեմ ես գրաֆիկին, հիմա ինձ հեշտ է ավելի։ Եվրատեսիլյան մրցույթային երգից ինչ եք ստացել Արթուր։ Դե օրիգինալ տարբերակում մեզ մոտ երգը սկսում էր դաշնամուրի նվագակցությամբ եւ ձայնով Հիմա այդ ամեն ինչը փոխադրել ենք լարայինների համար ու բավականին սյուր է այդ փոփոխությունը էլի երբ որ մանավանդ մի հատ պարտիա որը որ նստում է մարդկանց ականջին ու ինքը սկսում է հնչել ուրիշ մեծ լարային նվագախմբի նվագակցությամբ Ուրեմն Դե դատար Ինքսերը դուրս է գալի Իդեայով Պտիտը նորից դուրս գա Բայց այդ մեզ ձեր է տալի Չէ Ապե մի հատ բան հարցում եմ Մեր մոտ սրատակ դուդուկն ու բանը չկան Կա ուրիշ բան չկա Դե հա որ լսվի էլ մենք չի եղանակա փոխում Որտեղ մտը ստրինգսերը անես դավկա են տալի Որ ստե դուրս են գալի արդեն Բայց ինձ թվում է որ լսվեն իրանք որ առաջ կան Այս առաջ տան Աշուշենյա որ նարեն ասում է դատարկության I decide to be Սաղ տեղը կցեց դուդուկը Հա, միանշանակ I decide to be I decide to be Reflecting over I hope it all comes naturally I hope I know it's quite upset But I decide to Այս երկրորդ կեսի վրա Ռոբը առաջարկում էր խորը երգի հետ այդ, բայց քանի որ հետո գալիս այս տոմա անիմաստ է, չէ՞։ Ռեպի ժամանակ։ Հա։ Չէ։ Չէ, ժողովուրդ, այս էպիկ չի ել, էլի այս գործը ստե, պետք չէ այդ էպիկությունը բերել։ I just wanna make art, read books and just find someone who likes me enough to kiss my face. I wanna explore with him
and visit our bookstores and cute little things like drink smoothies and eat cafes. Oh, oh, oh. Drink smoothies and eat cafes. Oh, oh, oh. A future lover. Decide to be good, I decide to be good, I decide to be good, I decide to be good. It's like a vision, but I got some other better plans. I wanna scream and shout, my heart cutting chase.